Ստեփանակերտ Զեյթունում Չեմպիոնների լիգայի եզրափակիչ խաղը անմիջապես բաց տաքացվող լողավազանի ներսում, որը ի դեպ ունի կինոթեատրի հնարավորություն։ Ուրեմն ձեր 30 ֆուտբոլասեր ընկերներով հավաքում եք, էս մեր տաղավարում նախապատրաստություն եք տեսնում, այդ չիպսա բանա շպրտում եք մի կողմ, ստեղ մանղալ ունենք, ընտիր խորոված եք սարքում, մի հատ հայկական սեղան եք փռում, որովհետև Ինտերում Հենոն ա խաղում, Հենոն։ Ֆուտբոլը ֆուտբոլ, բայց դե ախորժակը ախորժակ։ Ուրեմն էս լողավազանից որ դուրս է գալիս, հարմար սարքել եք, այստեղ խոհանոցն է, այստեղ համեղ բաներ կպահեք, որ լողավազանից դուրս գաք, ուտեք, էլի մտնեք լողավազան, դուրս գաք, ուտեք, էլի մտնեք լողավազան։ Առանձնատան բակում էլ ունենք մեծ կանաչապատ տարածք, կգաք ստեղ Հենոյի պես խաղալ կփորձեք, ճիշտ ա, չեք կարող, բայց դե գոնե 21 խաղալ գիտեք, չէ՞։ 1, 2, քանի հատ եք կարող խաղալ։ Ով լողավազանից չի ուզում նայի խաղա, այստեղ մեծ հյուրասենյակ ունենք ու մեծ հեռուստացույց։ Կնստեք ձեր համար մեր Հենոյին բալետ կանեք, ՊՍԺ Հենո, ՊՍԺ Հենո։ Մեկ էլ որ գոլ խփեն, նենց բարձր եք գոռալու, ես գիտեմ, պատուհանները կփակեք, նոր կգոռաք, Երևանի մեջ եք ամեն դեպքում։ Իսկ ամրագրումների համար խփում եք 5 հատ գոլ, դիմում եք ամառանոց.am-ին, բայց 5 հատ գոլը անպայման խփեք։